Կորիս կլինիկեպշի ընտոքսիկացիս նիշնեբիտ պացիենտեպիս միմարդույանոբա միկլո թումցամ թավարիկ իտխարակ գաղտա մոսախլովիս մոծամլիս միզեզի ամդրոմդե պասուխ գավուցամել իրջեբա։ Կոնվինատիս դասախլեպաշիմ Կոմբինատիս դասախլեպաշիմ ծխովրեպլեպիս ինտոքսիկացիս միզեզև սախլա էպիդեմիոլոգեպիս ավլոպեն։ Կորիս մունիցիպալիտետիս սազուգադոյպրևի ճանդացույս ծենտրիս թանամ շոմլեպի Սավարաուդո մոծամլուլ մոկալա� Կուլևա դացգավուլի է, գուշին լիդան դավից կատ չյոն գուլևա, թիթե ոլ մոսախլես վիկուլևտ դետ ալուրատ, դղես աղեպուլի եքնա նի մուշեպիտ պացիենտ էպիսկան, կարդա ամիսա գամովիկուլիետիս պացիենտ էպի վիսաց արմի ու մարդավ սամետիցինու դաց էս է բուլեպիստույս, նիմուշեպի գայիք զամնա լուգարիս ծենտրշի դա վելոդևիտ պասուղ սմատկան։ Սաշոալոս իմծիմիս Կոմբինատիս դասախլեպաշիմ ծխորեպլեպի ախլա լուգարիս լաբորատորիանշի գագզավնիլի իմ նումուշապիս պասուխեպ սելոդեպիան, ռոմլիս մի խետույթաց ունդը դատգինտես, ակտու առար այմ է տիպիս վիրուսի։ Ադգիլոբրույու Հալիկ վելանայր ստանդարդ ծակմակ օպիլեպս։ Ասողսվելո դեպիկի մագրամ, դուս ասրասիտկույ են արվից, մեծ մովից ամլը դա բավուշվից, խոյլա մովից ամլը կոմբինյած չէ ապսոլիտ ուրատ։ Արապսով, նախից կալսապսով, ոջախիս ծևրեմից մխավ դա մոծամլով, մետ ույթոնեց դա մեղ ուղղեց։ Սղալ թանակավշիր է պիթարի, Սակով թանակավշիր է պիթարի, իրաս թանակավշիր է պիթար ույթից ջերջիրովիտ դա, հավի, ալբատ կավիկ եմ, թրաղաց Կորշի դետատադա բաղշտացեն դրիամնանաշի ամդրոյստույս ինտոքսիկացիս չի վիլևիտ, ոտստա խութի առասլծովանիր չեպա։ Պացիենտ էպիս մտգոմարեովա ստաբիլուրյադա դղիս գանմոլովաշի մաթի բինազ է գացերա, էտապովրիվատ կլինիկիտ, մատի մտգոմարեովա զոգադատ արիս, տամակ մաղոպիտ է բելի, էրթի պացիենտի ամտխութմետի դան գադիս կորնալովա ստացիոնարիս պետիատրիվոլ գանգոպիլ է բաշի, թոտխմեց աղմահուչին էտ տախմարևա Ամդրոյիս մոնացեմըվիտ դետատադա բաղշտա սամեդիցնու ծենտրի ամնանաշի ինտոքսիկացիս սիմպտոմըվիտ պացիենտեպես մի մարդույանովա շեմ սիրեբուլիա։ Շեգախսենևց սամիտգիս գանմոլովաշի կլինիկա սուլ աս թերտմետմա պացիենտմա մի մարդա մաթի ասակի հերտիդան թեքուսմետ �